Բարև բոլորին, ժողովուրդ ջան, ձեզ հետ է Գոր Dragon Starks-ը, այսօր խաղում ենք Blood, ժողովուրդ ջան։ Մինչև վիդեոն դիտելը անպայման բաժանորդագրվեք ալիքին, լայքերը դրեք, կոմենտներում ակտիվ եղեք։ Այս վիդեոյի տակ հավաքեք գոնե 5 լայք, ժողովուրդ։ Լավ է մեր 13-ը, իրանցից է խաղը, դրա համար շատ չեմ ուզում խոսամ։ Давай։ Երկու հատ հələ դուրսը կա, ահա, մի հատ դուրսը կա։ Ահա, всё։ Ապրի ընկերս, բայց դե մենք խնդիր ունենք, ընկեր, որը իրանց բոյերն է, որը իրանց բոյերը շատ-շատ է ու շատ վատ է էդի մեր համար։ Չնայած արդեն հանեցինք, всё, էլ վատ բան չկա։ Արդեն սա հանեցինք։ Ուղղակի իրանց բոյերը մի քիչ ինձ բան արեց, էլի, ասեցի կարող է բան լինի, շատ տանեն, էլի։ Դրա համար մի քիչ 13 խոսացի, ամեն դեպքում պետք է զգուշանանք, էլի, ընդամենը 4 հատ սիրտ էր մոտս, ոզ։ Ստեղ լավ, օրը լավ է։ Արա մի հատ 4 թուղթ արա, ինչի՞ չես տալիս, արա 4 թուղթ տուր։ Մի քիչ կայֆը վատ ըննենք, էլի, էս մեր հակառակորդների վրա։ Բոյը 10 խոսայ հիմա, ասենք։ Ես սովորել եմ, որ միշտ պետքա դուզդ խաղաս, որովհետև հենց որ չէի խաղում, իրանց մոտ էր ինչ-որ բան, սենց իրար մեջ խաղալով, խաղալով, նենց էր անում, որ սկի քյապ, օրինակ, չխաղային ու կռվում էինք։ Դրա համար ես միշտ իմ տուզը խաղում եմ, բլեֆ չեմ անում, էլի, այդ բլեֆը այդ սկզբի վախտը ես արդեն իրոքից սկսել եմ չանել։ Հիմա պատկերացնում եք, քյապից տուզը ստերներ ու քյապը չխաղայի ես, ու ինքը սենց սաղ տաներ, սենց բոյ մտներ։ Դա, բա տենում եք։ Հերիքը մի հատ սխալ քայլը անես, է, միանգամից պարտությունը գալիս է։ Արա լավ, արա, մի քիչ լավ քարեր տուր։ Մի քիչ լավ է։ Լավ, արա, էլի խոսաց, արա, էլի մի բան նստել է մոտը։ Այն էլ քյապը տաս։ Ասենք մենք ոչ մի բան չունենք, ա։ Ասենց լավ չի, էսի շատ ա սենց ձգվում, էլի սենց խաղերը, ես չեմ ջոգում ինչից է։ Ուզում եմ խաղամ, այն որ սենց 50-ներ տա, 100 տա, 4 թուղթ տա, այն որ խաղանք, էլի, իրոքից խաղ տենանք։ Տեսակ, ժողովուրդ, իրանց մոտ սովորական թերզ է թոտա գոնե, հա։ Հիմա նամ թերզ ունեմ։ Այս։ Так, դա չախեց, արա, ուզում էի 10-ոցը տայի։ Հա, սաղ իրանցն է։ Այ, ոչինչ, ոչինչ։ Հələ մենք առավելություն ունենք մի միավորով։ Այ, արա լավ, արա։ Ոնց ուզում ես հասկաց, ինչ չի հետաքրքրում։ Ես սենց եմ խոսում։ Մեղանալ, մեղանալ չլինի։ Չեմ տա խաղալու տզերս։ Քո վրա եմ գցում։ Մի հատ իննոցովդ բան արա, քո բան ունի։ Ահա։ Սիրտը արա, դե խաղցողը մնում է խաղցող։ Դնում եք ինչքան լավ խաղցողներ կան։ Բայց դե իհարկե հիմա գցի իմ վրա, ապրես։ Всё-таки եսի զուտ այն էր իմ խնդիրը, որ ես չէի կարող, էդի ղառի տուզը, որ իրա մոտ էր, էդի շատ պատահականություն էր, որ ղառը հենց ես գցեցի ու ստեղ արա դե ապրե, արա հոп, ես ինչ եմ խաղում։ Հա, լավ, էս սիրտը ես ինչ անեմ, բա։ դառը, այսինքն մի հատ տուզ ընկերս ինձ հելա, բայց էդի սենց ասած բան չի փոխում։ Սուր իհարկե։ Արա ինձ ես քո անշում։ Թերզով ինձ քո անշում ես։ Չես ամաչում։ 2, 3, 4, 5, 6, 7, մի հատ էլ կա։ Սրտի 10-ը հելավ, ես նկատեցի, սրտի 10-ը հելավ։ Եկան, տենակ սրտից էլ ինչ էր այնում։ 1, 2, 3, 4, 5։ Կարող ես սիրտ հելնի էլի։ Հա, չհելավ, լավ։ Ընկեր, կարող քո մոտ, արա ջան, դսե, ծորո։ Ընտիրա։ Վայ, մենք 143 միավոր էինք, չէի տեսել։ Բայց լավ է, հաղթեցինք։ Այ, ժողովուրդ ջան, բաժանորդագրվեք ալիքին, լայքերը դրեք, ժողովուրդ, կոմենտներում հարցեր ունեք, գրեք, եթե ինչ-որ տեղ տենում եք սխալ եմ անում կամ շատ ճիշտ եմ խաղացել, րոպեով, ամեն ինչով գրեք, ժողովուրդ ջան, կոմենտներում։ Իհարկե, տարական հարգանքը, տարական դաստիարակությունը, ամեն ինչը պահելով, հասկանալով, որ բոլորս էլ մարդ ենք, նաև աղջիկներ են կարդում մեր կոմենտները, նենց որ լինում ենք հարգալից բոլորս բոլորիս նկատմամբ։ Ահա, այստեղ սենց։ Ժողովուրդ, չեմ հիշում վիդեոյի սկզբից ասեցի թե չէ, մի հատ հին սովետական խաղ կա, սովետական եմ ասում, մի հատ խաղ կա, որ տենց չեմ հիշում դե քանի թիվ, բայց 2010 թվին դաժե այդ խաղը խաղում էին, կոմպի խաղ էր ինքը համարվում, ժողովուրդ ջան։ Այդ խաղը հիմա ես խաղացել եմ հեռախոսով ու կնկարեմ ու կտեղադրեմ, ժողովուրդ։ Շատ այն որ սենց այդ խաղը ես չէի խաղացել այն ժամանակ, առաջի անգամ այսօր խաղացի ու այդ ամեն ինչը կտեղադրեմ, որ դուք էլ տեսնեք։ Սկզբից իհարկե չէի կարող խաղալ, հետո նոր հասկացա ինչը ինչի հետևից ա եղել։ Հա, ու ժողովուրդ, այնտեղ կա, որ սկիզբը ես մի քիչ բան եմ անում, այսինքն սկզբից խաղացել եմ, բայց երկրորդ անգամ եմ խոսում, էլի նորից բարևում եմ, փորձում եմ տենց բան անեմ, այնց որ այդ այնտեղ էլ երկու անգամ եմ էլի բարևում նույն տեքստը ասում, բայց այդ ոչինչ, արդեն ինքը տեղադրված կլինի ինձ թվում ա, այս վիդեոյից հետո։ Խաչը 9։ Խաչը 9, նայեք։ 14։ Կապուտ։ Կապուտ, ղոզերը մաքրում ես, չես մաքրում ղոզերը։ Լավ։ Ես խոսացել եմ, ես իմ 14-ը հանելու եմ, եթե ինքը ղոզերը մաքրեց։ Շուստրություն կանեմ, կհանեմ, կմաքրեմ։ Ինչու՞մ ա կայանում քո շուստրությունը, Գորջան, ասեմ, այս սրանում։ Բլեֆիկի, բլեֆիկի, այո, ես բլեֆ արեցի։ Ո՞վ ա, ում մոտ ա սրտի 10-ը, հլա ասեք տենամ։ Արա, երեք հատ տուզ եմ հենում ընկերոջ, ասում է, չես ջոգում, արա դու այդքան բանը։ Արա լավ։ Արա, երեք հատ տուզ եմ հենում ընկերոջս, արա, խաղին ուշադիր եղեք։ Այ հակառակորդներ, արա, խաղալ չգիտեն։ Վանուշ։ Վանուշ։ Էս ինչ անուն ա, ժողով։ Վանուշը հիմա տղու անուն ա, թե աղջկա, ժողով։ Գրեք մի հատ կոմենտում։ Վանուշ, չէի լսել Վանուշ։ Տենց անուն։ Վանուշ։ Վան Ուշ։ Վանը քաղաքի անուն ա, չգիտեմ։ Եթե գիտեք, գրեք, ժողովուրդ։ Ուղղակի հետաքրքիր ա, էլի, տղա անուն ա, թե աղջկա։ Այդ ուշն, հա, մի քիչ բան ա տալի, որ կարա աղջկա անուն լինի, չգիտեմ, ժողովուրդ։ Չեմ տիրապետում այդ ինֆորմացիային։ Դավայ, ղոզերը մաքրեք, դավայ։ Ստեղ կառոլ։ Որ հանկարծ ինքս էլ չփորձի բլեֆանի, մլեֆանի։ Ստեղ վալետը գցենք, լավ։ Հա։ Յա։ Յա։ Ղոս չկա դուրսը, հա? Ղոս չկա, դե հալա ղոս կար, պաստո։ Այդեն բան է, ուրախաց է։ Շարունակում ենք ժողովուրդ ջանը, հաճախորդ մտավ, դրա համար ես մի պատ դուրս եկա, բայց հիմա վերադարձել եմ ու հələ որ կարանք իրավիճակը փրկենք։ Հա, ջոգիկ ոնց դամակ առոտուզը տեսա, արդեն լավա ինոցը չգցեցի, էլի այդ դեպքում լավ պրծա։ Հա, զմե ինոցը գցեի, դե սիրտը չէի տեսել որ ղոզն է, ոնց որ երկու վայրկյանի սենց ընթացքում եղավ, էլի։ Վայ, լավ պրծանք։ Ստեղ առա խաղում, ինչքան են 12 են խոսացել, մենք 40 արդեն տարել ենք, որ մի հատ էլ տանենք, որ մի հատ էլ տանենք, չնայած ինչ մի հատ տանենք, իրանք թերս բլոտ ունեին։ Վայ, ժողովուրդ։ Ահա, ստեղ էլի 50 տվեց։ Այ, այսի խաղա, լսեց խաղը ինձի վերջապես, որ ասում եմ, քարտուր խոսամ, լսեց ինձ։ Ղարա խոսում ընկերս։ Ղարը չունեմ, թե չէ պարզեշկա կտա ախպեր։ Բայց չկա, ոչ տուզ ունեմ, ոչ ղար։ Իսկ ուզեմ մեկ ինչ հանես, էլի էս մարդը, ես 15 չեմ հանելու օրինակ։ Բայց ինքը մի հատ կամ վալետ ունի, կամ ինոց, ինքը 10 ա հելել, այ իմ ինից հետո ինքը 10 ա հելել, ես չգիտեմ, բայց ինչ անեմ։ Հեսա դհոլ ա ինձ ուղարկելու, նայեք։ Հələ եկեք տենանք, ինքը որ տենց բեսամ խո բան էր տալի, ասում էր, չէ, իմ ղառը, իմ ղառը։ Արա, բա ինչի ինն էի խոսացել, չէ, ժողովուրդ ես։ Ես ինն էի ասել, եթե ես չեմ սխալվում իհարկե։ Ես միանգամից ինն էի ասել։ Թե ինը չէի ասել, չեմ հիշում, ժողովուրդ։ Այդ կոմենտներում արձագանքեք էլի, ժողովուրդ, ինչը սխալ գնաց այս դեպքում։ Արա, բլեֆ էր արա։ Հա, լավ, չէ, այս դեպքում ես բան չէի կարող անել։ Հա, բան չէի կարող այդ դեպքում անել, ժողովուրդ։ Ահա, տեսեք, 14 խոսում ա, 13 էր հանում ընդամենը։ Այսինքն չէր հանելու էլի իրա ղոզը։ Մենք պարտվելու ենք իրա շատ խոսալու պատճառով։ 50-ս չլիներ, իրա ինքը չէր կարողանալու հաներ։ Բան, տենց ղոզը առաջ բրդելով չի, էլի։ Վայ, եկեք անում եմ։ Հա, եթե սաղդ փաս եք անում, տեսեք ինչ կանեմ։ Երկու հատ հելավ ընկերս, 13։ 12 ղառ, արա, էս ինչ խառնախաղ է։ Արա, բայց էս ինչ արիմ, 13 բոյ եմ խոսացել, արա, էս ինչ եմ անում։ Լուրջ եմ ասում եմ, որ Այն որ շատ մի թիք է, ասենց, ոնց որ վատ գնաց խաղը։ Ընկեր, ախպերս, բրատ, արա լուրջ ես ասում, այ ախպեր, բա երկու հատ ես հենում, երեք հատ էլ մարդ հանգիստ լռվի, էլի, այ ախպեր, արա։ Ախպերս, արա, ախպերո, լավ էլի։ Նա երեք հատ էլ մարդ հանգիստ շունչ քաշի, այ ախպեր, արա։ Ա, всё, սաղ իմն ա։ Բայց տեսակ ինչ ռիսկային խաղ էր, ժողովուրդ։ Ու պարզվեց ճիշտ արեցի ես, որ տենց 8-ը ասեցի, հետո ինքը հելավ ու մենք 13 խոսացինք, առա այն որ շատ ռիսկային քայլ էր, էլի։ Ահա որ ռիսկային էր այս դեպքում, բայց տակից դուրս եկանք։ Այսօր այսքանը, ժողովուրդ ջան, անպայման բաժանորդագրվեք ալիքին, հասնենք 1000 բաժանորդի, արդեն 500 բաժանորդը, հեսա ոնց որ, եթե չեմ սխալվում, արդեն հասել ենք։ Ընդամենը ամեն մեկը 500 բաժանորդ ենք հասել։ Մի հոգու ուղարկեք, մի հոգին բաժանորդագրվի, կհասնենք 1000 բաժանորդի միանգամից, ժողովուրդ։ 1000 բաժանորդից հետո անելու ենք ուղիղ եթերներ, ժողովուրդ։ Ուղիղ եթերներ ա լինելու։ Դրա համար հասնում ենք 1000 բաժանորդի։